Կոնկրետ բակալավրի կրթությունը միայն բավարար է դատավոր լինելու համար։ Ոչ, հետևյալ իրավիճակն ենք ունենում, հարգելի պարոն Պետրոսյան, ինքը պիտի ունենա բակալավր և մագիստրատուրա, որ կարողանա դատավոր դառնալ, այն ինչ որ այսօր գործող օրենքում է։ Եթե ունի միայն բակալավր, չունի մագիստրատուրա, արդա պարտավոր է ունենալ 15 տարվա մասնագիտական աշխատանքային ստաժ։ Շնորհակալություն և ակնարկի կարգով, ուրեմն բակալավրի և մագիստրատուրայի կրթություն ունեցողը, եթե չունի աշխատանքային ստաժ, ճիշտ չէ նրան թույլ տալ դատավոր աշխատել։ Դա արդեն մեկ այլ օրենքով, պարոն Պետրոսյան, եթե դուք, մենք արդեն քննարկման ունենք կառավարության կողմից բերված դատական օրենսգիրքը, որտեղ ասում է, որ պետք է ունենա նաև 3 տարվա աշխատանքային ստաժ, դրա կարգավորումը տրված է արդեն։ Իսկ դուք չեք կարծում, որ պետք է այս միասին տնեք միանգամից, դե մեկը մեկ ինչի խանգարում։ Սենց իրար հակասող, ինչ որ տարակարծությունների տեղիք տվող։ Կարանք տենց էլ անենք, կարանք միասին էլ ձենք, եթե ինչ ինչ որ դուք ասում եք, չի հակասում էին ամենին, ինչ որ ասում եմ մի քանի օր առաջ։ Այո, բայց ավելի լավ չի մեկ ակտով նախատեսենք, ով կարա դատավոր լինի, որ մարդը, որ ուզում է դատավոր դառնա, բացի մի օրեն և իմանա ինքը ինչ պետք է անի, որ դատավոր դառնա։ Պարոն Պետրոսյան, եթե կարա, ես մի փոքր փորձեմ բանանեմ, տեսեք, այն ախիծը ներկայացրել էր պարոն Դավթյան Ներդիգին Կարապետյան, ըստ էության ներկայացրել էր զուգահեռ, ավելի վաղ, քան դատական օրենսգրքի այն մեծ պատետը, որ ներկայացրել էր կառավարությունը։ Հիմա ստացվել այնպիսի իրավիճակ, որ ժամկետների տեսանկյունից երկու նախագծերը դրվել են, մցել են օրակարգի մեջ։ Հիմա, պարոն Պետրոսյան, ես ինձ իրավունք չեմ կարող վերապահել օրենսդրական նախաձեռնության հեղինակներին, հրաժարվել նախագծից և առաջարկել փոփոխություններ կատարել մյուս նախագծում, բայց տրամաբանական է, եթե օրինակ այս հարցերը ևս քննարկվում են նախագծի շրջանակներում, որպեսզի հնարավորություն ունենանք, այո, մեկ կոնսոլիդացված տարբերակով ներկայացնենք, բայց դա այդում ձեր պարտականությունն է, իրավունքներ եք ներկայացնել նախաձեռնություն և պաշտպանել այդ նախագծը։ Չէ, գիտեք ամբողջ խնդիրը ինչու՞մ ական, մենք որ նախագիծ ենք ներկայացնում, մեր հարգարժան կառավարություն ասում է, բա գիտեք ինչ կա, լավ բան եք ասում, մենք սա նախատեսել ենք մեր։ Մեզ չի, որ հիմա չի ասում։ Հիմա ասում, հա մենք էլ ասում ենք, եկեք, մենք ըստ էության գաղափարին դեմ չենք, առաջարկվում է ընդունելի տարբերակ, բայց ասենք, ոնց ինչքանով էլի ընդունելի, որ տարբեր օրենքներով տենց իրարամերժ ինչ-որ բաներ, եկեք միանգամից մենք կողմենք գաղափարին, բայց թող ներկայացվի միասնական տարբերակ, մեկ նորմատիվ ակտով, մենք իմանանք, ով կարա լինի դատավոր, որովհետև մարդը, որ ուզում է լինի դատավոր, արգելի պարոն Դավթյան, պետք է 3 հատ օրենք լինի օրենքն կարդալու, ուղղակի ուժի մեջ մտնելուց հետո, բայց ձեր հարցի պատասխանն ասեմ, եթե կառավարությունը համաձայնա այս փոփոխությունները ներառի նախագծի մեջ, մենք խնդիր չենք տեսնում։ Հիմա եթե սա ձեր համար ընդունելի է, բայց կառավարության համար ոչ, տեսեք, այդ դեպքում մեր դիտը ո՞րն է ձեր համար։ Դա պրոֆեսիոնալիզմի սկզբունքի խրախուսում է։ Չէ, տեսեք, հիմա այն կառավարությունը դեմ է, ասում է սա մտքերի փոխանակման համար։ Եթե դեք կառավարությունը դեմ է, գնայք պարոն Վարդան, հիմա դեմ է կառավարությունը այս նախագծին։ Ես չի կարծում, որ կառավարությունը այս նախագծին դեմ կլինի։ Տեսեք, տեսեք։